Now it's Merdinian. Come, come! Սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս հիշեցնեմ, արդեն գիտեք, որ մեր հայրենակիցը Սերգեյ Սարգսյանը ասել է, որ կավելացնի բոլոր հավաքված այս ժամվա ընթացքում դոլարներ եւս 1 դոլար, այնպես որ շարունակեք ձեր զանգեր ընդհակառակը ավելացեք, որպեսզի այդ գումարը էլ ավելի ավելանա։ Եվ նաեւ ուզում եմ ողջունեմ Իրանում մեր հայրենակիցներին, որոնք հենց հիմա, սիրելի բարեկամներ, իրենք նույնպես կատարում են իրենց հանգանակությունը, Իրանում ապրող մեր հայրենակիցները հեռախոսահամարը կարող են տեսնել իրենց էկրանների վրա, զանգել այդ համարով և շատ շնորհակալություն մասնակցության համար, շնորհակալություն Հայաստանի Հանրապետության հյուպատոսությանը, Իրանի Իսլամիկ Հանրապետությունում և իհարկե Հայաստան Համահայկական Հիմնադրամի հանձնախմբի լավ և կարևոր աշխատանքի համար։ Իսկ հիմա, սիրելի բարեկամներ, այսպես սերունդների էստաֆետը շարունակվում է, մենք ելի ունենք մեր հյուրերը, մեր ապագա, մեր վաղվա օրը, Մերդինյան վարժարանը մեզ հյուր, և երեխաները բերել են իրենց խոսքը և իհարկե իրենց հանգանակությունը։ Ումից սկսենք, ով կուզի առաջինը, դուք հանեցեք։ Լինե Արսլանյան, Մերդինյան վարժարանի տնօրենուհի, մեր վարժարանի անունով գուզեմ մեր մաղթանքները փոխանցել Հայկական Հիմնադրամի նոր ծրագրին հաջողության, բնակարաններ հիմնելու, որպեսզի մեր ընտանիքները ապրին իրենց հողերուն վրա ու պարկավաճին։ Մենք հպարտենք, որ մեր վարժարանը այս տարի ևս կրծավ մասնակցի այսօրվա նվիրահավաքին։ Բա մենք ինչքան ուրախ ենք, հաջորդը դուք եք, համեցեք։ Սոսի Մահսերեջյան, Մերդինյան նախագահմանկավարտեզի ուսուցչուհիներեն, շատ ուրախ ենք, որ այսօր ներկա գտնված ենք և մեր մասնակցությունը գտերենք։ Այս օրը հիշված է Happy Thanksgiving ասելու համար, բայց մենք պիտի նախընտրենք Մերդինյան վարժարանի մեծ ընտանիքի կողմէ ասելու Փարի Քոհապարունչյան օր, Փարի պիտի մաղթենք բոլոր ներկաներուն, թիտողներուն և մանավանդ պիտի ցանգանք Փարի մեր հայրենիքին և համայն հայրության։ Շատ շնորհակալություն, արի ծանոթանանք, ով կսկսի, տղաներից սկսենք երևի։ My name is Joseph Hungikin and I am in 5th grade. I am very proud to take part in this special occasion to help my homeland along with my classmates and friends. Ապրես։ Ես Դանիել Բուրնազյանն եմ, ուրախ եմ, որ այսօր այստեղ կգտնվեմ իմ և ընկերներուս ճանկերով հավաքված նպաստը բերել մեր հայրենիքին։ Ապրես Դանիել ջան, դա ջանքեր չի, դա շատ լավ պարտականություն է։ Ես Էլինա Քասաբյանն եմ, ես 7-րդ հասարանի մեջ եմ, և ես խորհրդի փող ավերաբերուհին եմ, և ինչպես անցյալ տարիներուն, այս տարի մենք շատ փորձեցինք մեր կարելին ընել, և հանձնեցինք Armenia Fund-ի telethon-ին, և մեր աշակերտական խորհուրդը, գազմագերվեցին մեր ուտելիքներու վաճար և շատ խաղեր և մարզական խաղեր և մենք շատ ուրախ ենք, որ հոսեք այսօր։ Ապրեք, իսկ ուտելիքները համել էին։ Այ, շատ խմով։ Ես Մելանի Կասկերն եմ, 8-րդ կարգի աշակերտուհի և աշակերտական խորհրդի նախագահուհի։ Մեր բոլորին երազեն է ունենալ հզոր և անկախ հայրենիքը։ Մերդինյան վարժարանի 232 աշակերտներս այս տարի զանազան ծերնակներով օգնեցինք Հայաստանին և հավաքեցինք 3500 դոլար։ Բայ ապրեք, դուք պատկասում եք ձեր հասակակից երեխաներ, որքանով կմտեն իրենց նոր առանձնատները ժպիտով և ձեզ ընտեղից ձերքով կարելու կասեն շնորհակալություն։ Այդպես էլի բարեկամներ, այս ձեր երեխաները գալիս են և օգնում են իրենց հասակակիցներին։ Նաև զանգեք դուք 1-800-888-889, սպասում ենք։